Ես ունեմ իմ ենթադրությունները։ Առնվազն մի ձայնագրության շուրջ հայտնի է ձեզ բոլորիդ, մենք ֆիքսել ենք, որ այդ ձայնագրությունը եւ սղագրությունը կեղծված է։ Ենթադրում եմ, որ եթե գնար փորձագետների մոտ, գուցե շատ ավելի շատ կեղծիքներ կարող էին բացահայտվել։ Կեղծված է, մոնտաժված է եւ անձի ձայնը, ձայնը չի դրանք Հիմա, փորձաքննությանը ինչ պետք է լիներ պատշաճ քննության պարագայում ցանկացած գործով, որտեղ կան ձայնագրություններ։ Պետք է նշանակվեր մի քանի տեսակի փորձաքննություն, ընդհանուր առմամբ համալիր փորձաքննություն։ Նախ պետք է պարզվեին աուդիո ֆայլերը, ամբողջական են թե ամբողջական չեն։ Արված են այն ժամանակահատվածում, այսինքն ստեղծված են այն ժամանակահատվածում, որին վերագրվում են, թե ոչ։ Ինչի է սա կարևոր, քիչ անց կանդրադառնամ։ Ամբողջական են, մոնտաժված չեն, հստակ են, այլ ձևափոխման ենթակա չեն, օրինակ ձայնը բարձրացված, իջեցված եւ այլն, որևէ տեսակի միջամտություն չկա։ Դրանից հետո արդեն ձայնային ոնց որ էկվալայզերների միջոցով պետք է նույնականացվեր անձանց ձայները եւ վերջնական առումով փորձագետը ինքը պետք է հաստատեր բոլոր այդ դիալոգների իրականությունը եւ անձանց մասնակցությունը, այսինքն ինքը պետք է վերցներ բոլորի ձայնային նմուշները, երբեմն մեղադրյալները կամավոր են այդ տալիս, երբեմն եթե հրապարակային գործունեություն են իրականացնում, ցանկացած տեղից կարող են ձայնը վերցնել, ընդհանուր քննչական գործողությունների արձանագրությունից, այսինքն նմուշները, սեմփլները միշտ կարող են վերցնել, համադրելով վերջնական փորձագետի իր եզրակացությամբ ինքն է տալիս բոլոր այդ դիալոգների համապատասխանությունը, իրական լինելը եւ ում որ արտահայտությունը ում կողմից է կատարվել։ Այս փորձաքննությունը չի արվել։ Որևէ փորձաքննություն չկա, այս պարագայում սա ստացվում է, ինչպես գործընկերս ասաց, օդում ինչ որ մեկի ինչ որ պաշտոնատար անձի ենթադրած, թե ով ինչ է խոսում, որևէ ապացույց լրացուցիչ չկա դրա վերաբերյալ եւ որևէ տվյալ չկա ժամանակային փոփոխություն կամ որևէ միջամտություն առկա նյութերում, ձայնագրություններում թե ոչ։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Արմատ Մեդիա AM կայքում։